Ողջույն սիրելի դպրոցականներ եւ ծնողներ։ Արդեն 1 ամիս կլինի, ինչ նոր դաս չեմ տեղադրել տնային աշխատանքալիքում, այժմ ուզում եմ շարունակել։ Եվ ուզում եմ առադառնալ բոլոր այն հարցերին, որոնք ուղղել եք ինձ Facebook-յան անձնական նամակի միջոցով։ Նախ ասեմ, որ ոչ ոքի աշխատանք չեմ առաջարկում, տնային աշխատանքալիքը նրա համար է, որպեսզի միասին սովորենք դպրոցական դասերը։ Եվ երկրորդ ամենատարածված հարցը, թերևս այն է, որ ինչպես կարելի է գտնել այս կամ այն դասը։ Դասը գտնելու համար պետք է մտնել տնային աշխատանք ալիքը։ Եթե դուք արդեն բաժանորդագրված եք, ապա ալիքը ձեզ մոտ անպայման կա։ Իսկ եթե ոչ, բաժանորդագրվեք և կստանաք դասերը։ Որոնման դաշտում տնային աշխատանք ալիքը գտնելու համար պետք է պարզապես հավաքել տնային աշխատանք անգլերեն տառերով։ Սեղմեք մեր դասերից որևէ մեկի վրա և ներքևում կտեսնեք տնային աշխատանք անունը։ Սեղմեք անունի վրա, կբացվի մեր էջը, իսկ էջում ձեր ուզած դասը գտնելու համար պետք է մտնեք playlist-ի մենյու։ Playlist մենյուներում ես առանձնացրել եմ դասերը ըստ դասագրքերի և ըստ դասարանների։ Եթե ձեզ անհրաժեշտ է օրինակ գտնել 4-րդ դասարանի անգլերենի դասը, մտնելու եք playlist English 4, ապա ընտրելու եք ձեր ցանկացած դասը, օրինակ դաս 11A, դաս 10B, և լսեք։ Իհարկե ես գիտեմ, որ դպրոցներում միանգամից ամբողջ դասը չի հանձնարարվում, մաս-մաս եք սովորում, հետևաբար հնարավոր է, որ միևնույն դասի համար 2 անգամ ստիպված լինեք բացել միևնույն տեսանյութը։ Ես դասերի էջերը չեմ նշում վերնագրերում, որովհետև ըստ պարագրաֆների դասագրքում արդեն առանձնացված է։ Նայեք պարագրաֆին, վերևում դուք ունեք Unit 1, Unit 2 և ըստ այդմ բացեք դասը։ Դուք ինձ հարցնում եք, արդյոք լինելու են նոր դասեր մաթեմատիկա և մայրենի առարկաներից։ Կլինեն, բայց հավանաբար հաջորդ ուսումնական տարում, որովհետև այս ուսումնական տարին արդեն մոտենում է ավարտին և մենք դեռ բավականին կիսատ դասագրքեր ունենք։ Ճիշտ կլիներ, եթե դրանք ավարտին հասցնեինք և նոր ուսումնական տարում արդեն ներառեինք նոր առարկաներ։ Այս տարի ես փորձ արեցի ներառել ևս 2 առարկա, բայց ժամանակի մեջ չեմ տեղավորվում և չեմ կարողանում նոր դասեր պատրաստել։ Ֆրանսերեն և ռուսերեն առարկաների դասերը դեռ կիսատ են։ Դասագրքերը սկսեցինք, բայց ավարտին չհասցրեցինք։ Հետևաբար, այս ուսումնական տարում ավարտին կհասցնենք 3-րդ դասարանի ֆրանսերեն և ռուսերեն առարկաները, 4-րդ դասարանի անգլերեն առարկան և Քաջբերյունի հեղինակի և Ապրեսյան հեղինակի։ Եվ ունենք կիսատ թողած դասագիրք 6-րդ դասարանի անգլերենից, կավարտենք նաև դա։ Իսկ մյուս նոր առարկաները կլինեն նոր ուսումնական տարում։ Մաղթում եմ բոլորիդ հաջողություններ ուսումնական գործընթացում։